Կառավարությունը ըստ երևույթի որոշեց գնալ, թող բոլորը վարակվեն եւ փրկվեն ամենաուժեղները սկզբունքով հանելով սահմանափակումները վարակվածների թվի կտրու կաճի ֆոնին։ Սա նշանակում է, որ վերջին երկու ամսվա գրեթե բոլոր հակահամաճարակային միջոցառումները գրեթե անիմաստ էին, տնտեսությանը պատճառած վնասն էլ արդեն կրիտիկական։ Մոտ երկու շաբաթից կարող է սկսվել վարակման երկրորդ ալիքը։ Եվ այստեղ կարևոր հարց կա. Ինչու չկարողացան ապահովել խիստ կարանտին եւ հույսը ու պատասխանատվությունը դրեցին քաղաքացիների ինքնագիտակցության վրա։ Ու ինչ են կանելու մեկ ամսից։ Ինչին ապավինենք՝ հրաշքների, կառավարությանը, ԶԼՄ-ներին։ Ինչ խոսք, Հայաստանում լայվերը եւ տեսախցիկների կենտրոնում հայտնվելը հրաշքներ է գործում։ Արտուշ Պապին հայտնվում է էկրաններին, անմիջապես կազմակերպում է այցը դիզերնակաբերդ։ Գտնվում են հկներ, որոնք սնունդ եւ փող են հավաքում իր համար, խոստանալով բարելավել բնակարանային պայմանները։ Նա դառնում է մեր պապիկը։ Վարչապետը վիրավորում է գյուղացուն, ասելով՝ մուրալու փոխարեն գնա աշխատի, մի բան ստեղծի տուն սարքի, չասելով իհարկե այդ որտեղից ստեղծի։ Գյուղացին հայտնվում է լրագրողական նյութում եւ ահա հայտնվում են բարերարներ, տուն են նվիրում, հող են հատկացնում։ Ամիսներ առաջ վարչապետը զայրույթի պորտքումով գործից հեռացնում է մաքսատան աշխատողին դրոշի թեկությունը պատմություն դարձնելով լրագրողների նյութերից հետո հրաշք, նրան վերականգնում են աշխատավայրում։ Մարդկանց հուսադրում են, որ կոմունալ անջատումներ չեն լինի, իսկ հետո միստ վար զանգված մնում է առանց լույս ու գազ, եւ ահա հերթական հրաշքը։ Վարչապետը մի զանգով մուծում է քաղաքացու պարտքը։ Իսկ մնացածինը մուծեք դուք վարչապետի հորդորով վճարեք ձեր հարևանների կոմունալները։ Քավլիցի, ուրախ եմ թե Արտուշ Պապիկի, թե մյուսների համար, միայն թե ուրախ չեմ պետությանս համար, քանի որ սոցիալական պատասխանատու պետությունը այդպես չի աշխատում։ Այն աշխատում է բոլորին հավասար, հասանելիք եւ հնարավորություններ սկզբունքով, այլ ոչ թե ձգտիր հայտնվել տեսախցիկի մեջ կառավարիչների լույսի շողքի տակ եւ կստանաս ձրի տուն, թոշակ, կոմունալ եւ ներված տուգանքներ։ Բավական են խոստումները եւ շոուները։ Թող իշխանությունը մեզ ոչինչ չխոստանա, պարզ եւ ազնիվ ասի իրավիճակը եւ լուր աշխատի, շատ աշխատի, լավ աշխատի եւ չսպասի շնորհակալության։ Սիրված եւ գնահատված չես լինի խոսումներով, միևնույն է դատելու են գործերով եւ արդյունքով։